Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եղբայրներ, քույրեր, փառք Աստծո այսօրվա համար էլ, որ Տերը մեզ հնարավորություն ընձեռնեց միասնաբար խոսելու Աստծո խոսքի վերաբերյալ։ Ուրեմն անցյալ անգամ մենք խոսել էինք հավատքի վրայով, թե ինչ է նշանակում հավատք։ Այս հավատքը, որի վրայով մենք խոսում ենք, դա չի վերաբերվում այն փրկարար հավատքին, այն փրկությանը, որը կլինի շնորհքով։ Այս հավատքը իր բնույթով անգամ տարբերվում է այն փրկարար հավատքից, որը հիմնված է Աստծո շնորհքի վրա, խարիզմա, Աստծո նվերը, շնորհը, Տեր Հիսուս Քրիստոսը, որ զոհ ու պատարագ կատարվեց մեզ համար, Աստված իր միածին որդին մեզ համար տվեց։ Ուրեմն փրկարար հավատքը հիմնված է Աստծո որդու անձի եւ նրա կատարած գործի հիման վրա, նրա վարդապետության վրա, Քրիստոս Հիսուսով։ Մենք շնորհքով փրկված ենք հավատքի միջոցով։ Ահա տեսնենք ինչ է գրում մեզ Պողոս առաքյալը։ Տիտոս 2-րդ գլուխ 11 համարում կարդում ենք. Քանզի Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդոց երևցավ։ Աստծո փրկարար շնորհքը Քրիստոս ինքն է, շնորհ, նվերը, որ մարմնով հայտնվեց երկնքից մինչև երկիր խոնարհեց մեզ բոլորիս համար։ 14 համարում կարդում ենք ան, այսինքն Քրիստոս իր անձը մեզի համար տվավ։ Ինչի համար, որպեսզի մեզ ամեն անօրենություն է ազատե ու մաքրե, իրեն սեփական ժողովուրդ ընե բարի գործերու նախանձախնդիր։ Ուրեմն ինչպես տեսանք, Տեր Հիսուս իր անձը տվեց մեր համար, իր կյանքը տվեց, եւ մեզ կմաքրի կսրբի այս հավատքի կյանքը, որպեսզի իբրև իր սեփական ժողովուրդ իր առջևը մաքուր եւ անարատ կանգնեցնի։ Եփեսացիս 2-րդ գլխում կարդում ենք 8-ից 10 համարները. Վասնզի շնորհքով փրկված ենք։ Վասնզի շնորհքով փրկված ենք մենք բոլորս, դուք հավատքի միջոցով, այսինքն շնորհքը եւ հավատքը իրար հետ զուգահեռ են քայլում։ Այս ոչ թե ձեզ մե Աստծո մեծ նվերն է, պարգևն է, Աստված շնորհ արեց, շնորհեց Քրիստոսը մեզ բոլորիս համար։ Ուրեմն մենք շնորհքով փրկված ենք, հավատքի միջոցով։ Իսկ հիմա փրկությունից հետո հավատքով ընդունում ենք այն ամեն ճշմարտությունները, որ մեզ հայտնվում է Աստծո խոսքի միջոցով։ Ինչպես գրված է Եբրայեցիս 11-րդ գլուխ 6 համարում։ Տեսնենք ինչ է ասում առաքյալը։ Բայց առանց հավատքի անհնար է Աստծո հաճելի ըլլալ։ Առանց հավատքի հնարավոր չէ Աստծո հաճելի ըլլալ։ Վասնզի ան որ Աստծո կմոտենա, մենք գիտենք մոտենալու միայն ճանապարհը Քրիստոս ինքն է, դուռը, ճանապարհը ես եմ, կյանքը ասես Տեր Հիսուս Քրիստոս։ Պետք է որ հավատա, թե Աստված կա եւ վարձահայտուց կլինի իրեն։ Եղբայրներ, քույրեր, աշխարհում կա տարբեր տեսակի հավատ։ Իսլամներն էլ են հավատում, բուդդիստներ, հինդուիստներ, բայց այս հավատքը իրենց հավատացած փրկարար հավատք չէ, որովհետեւ հիմնված չէ Քրիստոս Հիսուսի վարդապետության վրա։ Հավատքը, փրկությունը, շնորհքը դա կլինի Հիսուսին հավատալով միայն։ Ուրեմն, ինչ է հավատք, որի մասին մենք շարունակ խոսում ենք մի քանի հաղորդումներ։ Հավատքի վրայով իբրև սահմանում կամ ձևակերպում առաքյալը գրեց հետևյալ ձևով։ Մեզ հայտնվում է Աստծո խոսքի մեջ Եբրայեցիս 11:1-ում։ Արդ հավատքը հուսացած բաներու հաստատությունը ու չերևցած բաներու ապացույցն է։ Վասնզի անով առաջինները վկայություն ընդունեցին։ Ուրեմն, հավատքը հաստատումն է, կամ ապացույցը, հիմքն է այն հույսի, որը դեռ մեզ համար տեսանելի չէ, դեռ հույս է, ու դեռ չի կատարվել այդ հույսը եւ չի ամբողջացել։ Եղբայրներ, քույրեր, հույսը ընդհանրապես վերաբերվում է միշտ ապագային։ Հույսը ապագայի վրայով է միշտ։
Մենք չենք կարող ասել, թե ես հույս ունեմ, որ 3 կամ 3 օր առաջ հույս ունեմ, որ այսինչ բանը պիտի կատարվի։ Սա ընդամենը անհեթեթություն կլի։ Բայց փոխարենը մենք ուղղակի հաստատուն կարող ենք ասել։ Ինչ կարող ենք ասել։ Նորից վերադառնանք Տիտուսի թղթին, որ Պողոս առաքյալը գրեց 12-13 համարները։ Անմեզ կխրատե Քրիստոս, որպեսի ամբարշտությունն ու աշխարհային ցանկությունները ուրանանք եւ զգաստությունով ու արդարությունով եւ բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ։ Եվ ինչ անենք։ Ու սպասենք այն երջանիկ հույսին ու մեծ Աստծո ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքին հայտնվելուն։ Ուրեմն շատ հստակ եղավ, որ հույսը ապագայի վրայով եղած մի բան է։ Մենք սպասում ենք հավատքով, հույսով լեցված հավատքով սպասում ենք Փրկչի գալուստին, երկրորդ գալուստին։ Ահա սա է հույսը։ Եվ մենք հույսով լեցված սպասում ենք, որ մի օր անպայման ուզում ենք թե չէ, Հիսուս պետք է որ գա, եւ անոր պիտի գա, պետք է չուշանա։ Եվ մեզ համար դեռ չկատարված, դեռ մեզ համար չտեսնված այդ բանը, այդ հույսը պիտի տեսանելի դառնա մի օր եւ պիտի իրականություն դառնա մեզ համար։ Ուստի եւ գրված է որևէ մեկը տեսնված բաներին ինչի պիտի հավատա։ Որևէ մեկը տեսնված բաներին միտք չունի հավատալ, որտեվ արդեն տեսնում է։ Եվ ինչպես Աստծո խոսքն է վկայում, այս հավատքի հիման վրա էր, որ առաջինները, այսինքն հին ուխտի բոլոր հավատացյալները վկայություն ընդունեցին, Աստծուց պատգամ առան, այդ վկայությունը ընդունեցին, ովքեր էին Աբել, Ենովք, Նոյ, Աբրահամ, Իսահակ, Հակոբ, Մովսես եւ այլն։ Ուրեմն մենք այսօր պիտի անցնենք Եբրայեցիս 11-րդ գլուխ 3-րդ համարին։ Կարդանք համարը եւ սկսենք խոսել որոշ այդ համարի վրայով։ Հավատքով կիմանանք, թե աշխարհ Աստծո խոսքով հաստատվեցավ։ Ու աներևույթ բաներն այս երևցածները եղան։ Ուրեմն այս համարը եղբայրներ քույրեր հասկանալու համար մենք պետք ունենք քննելու եւ վերցանելու երկու շատ կարեւոր բառեր։ Առանց այս երկու բառերը քննելու մեզ համար անհնարին կլինի թափանցել համարի խորհուրդները, խորունկ տեղերը եւ հասկանալ, թե ինչի մասին է խոսում մեզ Աստված։ Այս երկու բառերը իբրև բանալի մենք պիտի գործածենք, բանալու այդ խորհուրդները, որպեսզի կարողանանք պեղելով թափանցել, ներխուժել այդ կարդացած համարի գաղտնիքների մեջ։ Որոնք են դրանք։ Այստեղ շեշտվեց աշխարհ եւ հաստատվեցավ։ Այս երկու բառերի մասին է խոսքը։ Ուրեմն աշխարհ բառը ինքը իրենից իր մեջ պարունակում է 3 իմաստ։ Առաջի երկու դեպքում աշխարհ բառը, որ գրված է Սուրբ գրքի մեջ, թարգմանված է հունարեն կոսմոս։ Իսկ երրորդ դեպքում էոն։ Փորձենք խոսել այս 3-ի մասին հիմա։ Առաջին իմաստը աշխարհ բառի հետևյալն է։ Այս բառի իմաստը մեզ ցույց է տալիս աշխարհի բարեկարգությունը, կազմությունը եւ արտաքին գեղեցկությունը։ Օրինակ, լեռներ, ձորեր, այգիներ, գետեր, ծովեր եւ այլն։ Անկասկած քարին եւ հողի կամ բնության սխալը կամ մեղքը չկա։ Ինչի համար, քանի որ Աստծո բոլոր ստեղծագործությունը գրված է բարի էր։ Միայն պետք է որ անպայման շեշտենք, մի դեպքում էր, որ Աստված ուղղակի չասեց, որ բարի էր։ Երբ Աստված ջուրերը ջուրերից զատեց, եւ այդ ջուրերի մեջտեղը եղած գոյացած հաստատությունը երկինք կոչեց, Աստված չասեց, որ բարի է։ Կարդանք միասին։ Ուրեմն մենք կարդում ենք Ծննդոց
Առաջի գլուխ 6-ից 8 համարները։ Եվ Աստվածը սավ ջուրերու մեջտեղը հաստատությունը լա եւ ջուրերեն զատվի։ Այսինքն երկիր մոլորակը պարուրված էր ամբողջությամբ ջրով, պատված էր ջրի հաստ շերտով, այնպես որ մեռած վիճակի մեջ էր։ Երբ ջրերը ջրերից զատեց, այդ երկիրը եւ հաստատությունը այդ ջրերի մեջտեղ եղած հաստատությունը երկինք կոչեց։ Աստված հաստատություն հրավ ու հաստատության տակ եղած ջուրերը հաստատության վրա եղած ջուրերուն զատեց եւ այդպես եղավ։ Աստված հաստատությունը երկինք կոչեց ու իրիկուն առավոտ ելալով երկրորդ օրը եղավ եւ գրված չի որ բարի էր։ Ինչն էր պատճառը որ Աստված չասեց բարի էր։ Եթե նայենք բոլոր օրերի համար, բոլորի համար գրված է բարի էր։ Բայց այս երկրորդ օրվա համար որ երկինքը ինքը մեջտեղ բերեց, չասեց բարի էր։ Պատճառը միակն է, Աստված արդեն առաջվանից գիտեր, ի հավիտենից գիտեր, որ երկինք կոչված տեղը սատանան պիտի բնակվի իր չար հրեշտակների հետ միասին իր ամբողջ զորքով։ Եվ մենք գիտենք երկրորդ երկինքը եւ երկիր մոլորակը գտնվում է այսօր իր իշխանության տակ։ Հետևաբար քանի որ այս ամենը մեղքի պատճառով հանձնվեց ուղակի սատանային, եւ սատանան իբրև այս աշխարհի իշխանը եւ Աստվածը, փոքրատառով Աստվածը, այս ամենը իր ձեռքում լինելով գործածեց ուղակի երկիր մոլորակը։ Գծեց արդեն իր որոշած ուղին եւ իր գծած մարդկության համար կենցաղավարությունը։ Ինչի համար, որովհետեւ երբ մարդը մեղք գործեց մեր նախահայր Ադամ, Աստված եւ մարդ հարաբերությունը խզվեցին, մեջտեղ եկավ սատանայի իշխանությունը։ Եվ ինքը գծեց այս աշխարհի կենցաղավարությունը, որով մինչև այսօր մարդկությունը կքայլի այդ գծած ճանապարհով։ Ուրեմն գծեց սատանան իր ուզած ճանապարհը, իր ուզած կենցաղավարություն։ Այսինքն, ինչ պատահեց։ Այս ամեն գեղեցկությունը Աստծո ստեղծած ինքը վերցնելով պատրաստեց հրապուրանքի վայրեր, կազինոներ, ամբարտավան կյանքի վայրեր, անառակություն, այսինքն այս ամենը մենք կարող ենք սուրբ գրային լեզվով 3 մասի բաժանել. աչքի ցանկություն, մարմնի ցանկություն եւ այս աշխարհի ամբարտավանությունը։ Ուրեմն կհրապուրվեն մարդիկ, կզատվեն եւ կհեռանան Աստծուց, ինչի համար սատանայի գծած ճանապարհի եւ իր կենցաղավարության պատճառով։ Եվ քանի որ մարդիկ կհեռանան, կզատվեն Աստծուց, Աստծո խոսքը մեզ ուղղակիորեն գրում է հետեւյալը. Առաջի Հովանու երկրորդ գլխում կարդում ենք 15 համարից, Հովանի առաքյալն է մեզ գրում. Մի սիրեք աշխարհը։ Այս դեպքում աշխարհը, որը գրված է կոսմոս, վերաբերվում է ուղղակի սատանայի գծած ուղու եւ կենցաղավարությանը։ Մի սիրեք աշխարհը, ոչ էլ ինչ որ աշխարհի մեջ է։ Եթե մեկը աշխարհը կսիրե, անոր ներսիդին հորը սերը չկա։ Սարսափելի են այս խոսքերը։ Մենք պետք է որ զատվենք այս աշխարհից։ Զատվենք, հեռանանք այս աշխարհից, բայց փոխարենը մարդիկ աշխարհից հեռանալու Աստծուց են հեռանում։ Քանզի ամեն բան, որ աշխարհի մեջ է, մարմնի ցանկություն, աչքի ցանկություն եւ այս կյանքի ամբարտավանությունը հորմեն չէ։ Հապա այս աշխարհին, այսինքն սատանայից, չարից եղավ, չարից մեջտեղ եկավ այս ամենը։ Աշխարհս էլ կանցնի, անոր ցանկություններն ալ, բայց ան որ Աստծո կամքը կկատարե, հավիտյան պիտի մնա։ Աստված ուղղակի ճանապարհ միջոց տվեց մեզի Աստծո կամքը կատարել։ Ինչ ենք հասկանում։ Հավատալ Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ Հակոբու առաքյալը մեզ գրում է հետևյալը. Շնացողներ, խոսքը վերաբերում է անհավատ աշխարհին, ովքեր կարճած են այս աշխարհից։ Չեք գիտեր, թե այս աշխարհին սերը Աստծո դեմ թշնամություն է։ Այս աշխարհի սեր, այսինքն կենցաղավարությունը, կյանքը, այս անառակ ամեն բաները,
Աստծո դեմ թշնամություն է, ուստի ով որ կուզե աշխարհեն բարեկամ ըլլալ, ինքը զինք Աստծո թշնամի կնե։ Եթե մեկը աշխարհը կսիրի, աշխարհի ցանկությունների մեջ կմնա, ինքնաբերաբար ինքը Աստծո թշնամի կդառնա, որտեղ Աստված դեմ է այս ամեն ինչին։ Ուստի հնազանդեցեք Աստծո, ասում է առաքյալը։ Սատանային հակառակեցեք, ինչու սատանային, որտեղ այս ամենը սատանայի գծած ճանապարհ եւ իր կենցաղավարությունն է։ Եվ անիկա ձեզ մե պիտի փախչի, ուղակի Աստծո խոսքով դեմ կենանք, չհամաձայնվենք իր բոլոր բերած ամեն մի բաներին։ Ուրեմն ինչպես տեսանք, այս ամեն միջոցները երկիր մոլորակի իր ամբողջ զարդերով սատանայի ձեռքում եղավ եւ սատանան այս ամենը գործածելով մեջտեղ բերեց մի ամբարտավան կյանք, որոնք մարդիկ համարում են իբրև նորմալ կյանք, բայց սա նորմալ չի էս կյանքը։ Այս ամենից հրապուրվելով կզատվեն եւ կհեռանան Աստծուց, իրենց ստեղծիչից։ Հետևաբար առաջի բառի իմաստը նշանակում է ամփոփելու համար։ Սատանայի գծած ուղին եւ իր կենցաղավարությունը մի խոսքով ասած այն լայն ճանապարհը, որով մարդիկ ուղակի դժոխք են գնում։ Սա է առաջին իմաստը։ Աշխարհ բառի երկրորդ իմաստը հետևյալն է. աշխարհ, որը նորից թարգմանված է կոսմոս։ Վերաբերում է ուղակի Աստծո պատկերով եւ նմանությամբ ստեղծված մարդուն, մարդկությանը։ Ընդամենը մեկ համար կարդանք, համարները շատ են։ Ուղղակի այս համարը կարդալով մենք կհասկանանք ինչի մասն է խոսքը։ Հովանի 3:16, այդ հիանալի համարը։ Վասնզի Աստված այնպես սիրեց աշխարհը, այսինքն մարդուն, մինչև իր միածին որդուն տව, որպեսզի ամեն ով որ այս ամեն ով որ ուղղակի վերաբերում է անձնական մարդու։ Ամեն ով որ անոր հավատա չկորսպի, հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն երկրորդ իմաստը, ինչպես տեսանք, շատ հստակ եղավ վերաբերում ուղակի մարդ արարածին։ Փորձենք խոսել երրորդ իմաստի մասին։ Մենք սա գտանք Եբրայեցիս 11-րդ գլխում, որտեղ գրված էր. հավատքով կիմանանք, թե աշխարհ, այս աշխարհ բառը այստեղ գրված է էոն, ոչ թե կոսմոս, Աստծո խոսքով հաստատվեցավ ու աներևույթ բաներեն այս երևցածները եղան։ Աշխարհ բառը գրված է էոն, որը նշանակում է դարաշրջան։ Ուրեմն, մենք գիտենք, որ Աստված ի հավիտենից մի մեծ ծրագիր ունի պատրաստած ամբողջ մարդկության համար։ Ի սկզբանե, աշխարհի սկզբից էլ առաջ։ Եվ այս համարի մեջ գործածված էոն բառը մեզ ուղղակի ցույց է տալիս, որ Աստված իր ամբողջ ծրագիրը, որ պատրաստել էր աշխարհի սկզբից առաջ, ի սկզբանե գիտությամբ եւ հանճարով բաժանել է ուղղակի դարաշրջանների։ Այսինքն մեկ դարաշրջան խոսքի տևեց 430 տարի, մյուսը 1500 տարի օրենքի շրջանը, 2000 տարի եւ ավելի արդեն մենք շնորհքի շրջանի մեջ ենք, թե ինչքան կտևի դեռ մենք չենք իմանում, բայց մի բան հստակ գիտենք, որ վերջի օրերի մեջ ենք ապրում։ Վասնզի հավատքով կիմանանք, թե աշխարհ, այսինքն այս դարաշրջանները Աստծո խոսքով հաստատվեցավ, Աստված հաստատեց։ Այս դարաշրջան բառը իր մեջ պարունակում է, ինչպես ասացինք, ամբողջ ծրագիրը Աստծո։ Այսինքն, Աստծո 6 օրվա ստեղծագործությունից սկսած մինչև ապագա հավիտենություն, մինչև նոր երկինք եւ նոր երկիր, եւ նրանից հետո թե Աստված ինչ ծրագիր ունի, արդեն մեզ համար դա անհայտ է։ Այսինքն, եդեմական պարտեզ, անմեղության շրջան, խղճի շրջան, խոստմունքի շրջան, որ Աբրահամի միջոցով եղավ, օրենքի շրջանը, որ 1500 տարի տևեց, ինչպես ասեցինք, եկեղեցու շրջանի մեջ ենք այսօր մենք, 2000 տարիներ ավել արդեն մեջ ենք, հայլում ենք մենք, որից հետո պիտի գա նեղության 7 տարվա շրջանը։ Նրանից հետո մենք պիտի տեսնենք Տեր Հիսուս Քրիստոսի տեսանելի թագավորությունը, հազարամյա թագավորությունը երկրի վրա,
Սա էլ է կոչվում դարաշրջան։ Եվ մինչև նոր երկինք, նոր երկիր։ Եվ այս ամենը շարունակական է, եղբայրներ, քույրեր։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, այս ամեն դարաշրջանները, որ Աստված բաժանել էր, շարունակաբար մեկը մյուսին հաջորդելով ի վերջո, այս ամեն դարաշրջանները պիտի ամբողջանան եւ վերջանան։ Այսինքն պիտի կատարվի Աստծո ամբողջ ծրագիրը։ Եվ այս ամբողջ դարաշրջանները ամեն ինչի մասին խոսեցինք, բոլոր դարաշրջանները, կազմում են Աստծո մեծ ծրագիրը։ Ուրեմն, հավատքով կիմանանք, թե աշխարհ, այսինքն այս ամբողջ Աստծո ծրագիրը Աստծո խոսքով հաստատվեցավ։ Աստված մեջտեղ բերեց այս ամենը, ինքը կազմեց։ Հավատքը այն ձեռքն է, որի միջոցով էլ մենք կարողանում ենք իմանալ, հասկանալ ամբողջ ծրագիրը Աստծո։ Այսինքն այն ծրագիրը, որ Աստված ծրագրեց ի հավիտենից, որոշեց, հաստատեց, Աստված կազմեց եւ ինչ արեց, եւ ի վերջո ի գործ դրեց։ Եվ այս ամենը եղավ Աստծո խորհրդով եւ կանխագիտությամբ։ Ինչ ենք հասկանում Աստծո խորհրդով եւ կանխագիտությամբ ասելով, դեռ ոչինչ գոյություն ուներ աշխարհի սկզբից առաջ, երկնքում խորհուրդ տեղի ունեցավ, ժողով, սուրբ երրորդության մեջ, Էլոհիմ, եւ այնտեղ որոշվեց այս ծրագիրը եւ ի գործ դրվեց, իր կանխագիտության հիման վրա, որտեղ Աստված այդ ծրագիրը, որ որոշեց եւ ի գործ դրեց, ինքը ամեն բաները արդեն մինչեւ հավիտենություն տեսավ եւ իր տեսածի հիման վրա էլ ինքը նախասահմանեց։ Ես մի համար եմ ուզում կարդալ Հռոմեացիս թղթից, որը շատ կարևոր համար է, 9-րդ գլուխն է սա։ Տեսնենք ինչ է գրում Պողոս առաքյալը։ Քանզի Տերը համառոտ եւ կտրուկ կնե արդարությամբ, վասնզի Տերը կարճ բան պիտի ինե երկրի վրա մի կտրուկ եւ կարճ բան պիտի անե, որը խորհրդանշում է այս 6000 տարի եւ թագավորությունը 1000 տարի գումարած Տեր Հիսուսի տեսանելի թագավորությունը երկրի վրա։ Եվ ինչպես Եսայի նախապեսավ, եթե զորած Տերը մեզի սերունդ թողած չլար, մենք Սոդոմի պես պիտի ըլլայինք ու Գոմորին պիտի նմանենք։ Այսինքն, եթե Աստված այս ծրագիրը մարդկության փրկության համար չպատրաստեր, այս 7000 տարվա ծրագիրը եւ նրանից հետո էլ ինչ պիտի լինի դեռ չենք իմանում, մենք բոլորս ուղակի կորսվեինք Սոդոմի մեջ ապրող բոլոր ժողովրդի նման։ Աստված իր կանխագիտությամբ ամեն բան խորհրդով եւ ամեն բանով կատարեց։ Իր միածին որդին ուղակի զոհ ու պատարագ մատուցանեց մեզ համար։ Եվ սա Աստված կոչեց կարճ ու կտրուկ բան երկրի վրա։ Ուրեմն ինչպես տեսանք, Աստված իբրև կանխագետն հզոր Աստված առաջվանից դեռ երկինք ու երկիր գոյություն չուներ, ոչինչ գոյություն չուներ, բայց գոյություն ուներ Էլոհիմ անմերձենալի լույսերի մեջ բնակվող։ Աստված արդեն գիտեր մարդու անկումը, անկման պատճառը, ըստ իր տեսածի եւ կանխագիտության հիման վրա էլ սահմանեց, մինչեւ անգամ, ինչպես ասացինք, սահմանեց փրկության միջոցը իր որդի Տեր Հիսուս Քրիստոսը իբրև աշխարհի սկզբից առաջ մորթված գառնուկը սահմանեց։ Եվ Աստված մարդուն ընկած վիճակից կյանքի վերադարձնելու համար կազմեց, հաստատեց, հունարեն բառը կատարտիզո բառն է, հաստատեց մի ամբողջ ծրագիր եւ բաժանեց դարաշրջանների այս ծրագիրը։ Հիմա վերադառնանք հաստատվեցավ բառի նշանակությունը։ Աշխարհ բառի վրայով խոսեցինք որոշ չափով։ Այստեղ գրված էոն բառը նշանակում էր դարաշրջանները, որ Աստված իր խոսքով հաստատեց եւ մեջտեղ բերեց։ Աստծո խոսքով հաստատվեցավ։ Հաստատվեցավ բառի նշանակությունը։ Այս բառը նշանակում է հետևյալը։ Հաստատվեցավ բառը կատարտիսո բառն է, հունարեն բնագրի մեջ գրված։
իր մեջ պարունակում է շատ իմաստներ, այսինքն մեկից ավելի իմաստներ, որից մեկն էր, ինչպես քիչ առաջ խոսեցինք, հավատքով կիմանանք, թե աշխարհ, էոն, ամբողջ ծրագիրը Աստծո եդեմական պարտեզից սկսյալ մինչև ապագա հավիտենություն Աստծո խոսքով հաստատվեցավ, Աստծո խոսքով կազմվեցավ եւ ի գործ դրվեց։ Հիմա ինչու՞մն է կայանում հաստատվեցավ բառի երկրորդ իմաստը, որ շատ անչափ կարևոր է։ Մենք խոսեցինք բառի առաջին իմաստի վրա, որով կարևոր մի բան էր։ Եթե չլիներ առաջինը, չէր հետևելու երկրորդը։ Հետևաբար, ինչն է պատճառը, որ Աստված այդպիսի մի ծրագիր կազմեց, հաստատեց։ Ուրեմն հաստատվեցավ բառի նշանակության երկրորդ իմաստի մասին է խոսքը այս անգամ։ Հետևյալն է. վերականգնել, վերահաստատել, ձևի բերել, այսինքն, ինչ ենք հասկանում, վերականգնել, վերահաստատել, ձևի բերել։ Մի բան, տվյալ պարագայում խոսքը վերաբերվում է երկիր մոլորակին, որ հետո մենք պիտի Աստծո խոսքի միջոցով փաստենք այս ամենը։ Մի բան, այսինքն երկիր մոլորակը, որ մի ժամանակ գործածության մեջ էր, այսինքն կյանքի կոչված էր, կյանք գոյություն ուներ իր վրա։ Ենթակա էր գործածության համար։ Այսինքն, երբ Աստված երկինք ու երկիրը ստեղծեց, նաև զարդարեց, բնություն մեջտեղ եկավ, կենդանական աշխարհ եւ բնակեցրեց։ Հանկարծ ինչ պատահեց, հանկարծ երկիր ավերվեց եւ գործառությունից դուրս եկավ, դարձավ ոչ պիտանի գործառության համար։ Բայց եղբայրներ քույրեր, քանի որ ինչպես տեսանք Աստված մի մեծ ծրագիր ուներ, արդեն ի հավիտենից կազմված եւ հաստատված, կատարտիզո ինչպես ասեցինք, որ նորից երկրի վրա պիտի իրականացներ Աստված այդ իր հաստատած բոլոր ծրագիրը, որ բաժանել էր ինքը դարաշրջանների, հանկարծ ավերվեց։ Հետևաբար, քանի որ Աստված նորից եմ կրկնում, նորից երկրի վրա ինչ-որ մի բան պիտի հաստատեր, ինչ եղավ, այդ ամենը, այսինքն երկիր մոլորակը գործածության համար, պիտանի դարձնելու համար, Աստված սկսեց վերականգնել, հաստատություն բառն է, վերականգնել, վերահաստատել, նորոգել, վերակառուցել եւ բերել իր նախկին վիճակին, այն վիճակին, երբ առաջ գոյություն ուներ կյանք եւ բնակեցված էր։ Այսինքն, այս ավերված բանը տվյալ պահին երկիր մոլորակը սկզբանե կար եւ գոյություն ուներ, ինչպես մենք կարդում ենք Ծննդոց գրքում։ Առաջի համարը սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Աստված սկիզբեն հավիտենության մեջ ինքը սկիզբ դրեց եւ սկիզբեն երկինքն ու երկիրը ստեղծեց։ Բայց քանի որ Աստված ավերված էր, Աստված բերեց իր հին վիճակին։ Ուրեմն հաստատվեցավ այս ամենը հաստատելու համար մենք պետք ունենք ուղղակի պարզաբանելու Աստծո խոսքի հիման վրա, Աստծո խոսքի բերած վկայությունների հիման վրա։ Ուրեմն հարցը դնենք հետևյալ ձևով. իրականում ինչի մասին է խոսում Աստված, ինչ պատահեց, Աստծո խոսքը ինչ է ուզում ասի մեզ դրանով։ Հավատքով կիմանանք, թե աշխարհ Աստծո խոսքով հաստատվեցավ ու աներևույթ բաներ են այս երևցածները ելան։ Ինչ ենք հասկանում աներևույթ ասելով։ Մի բան, որ մենք առաջվանից չենք տեսել, բայց հիմա տեսնում ենք երևցածներով, թե երկրի վրա ինչ գոյություն ունի։ Այս հարցին պատասխան գտնելու համար մենք պետք է կարդանք Ծննդոց առաջի գլուխ 1-ից 2 համարները, փորձենք կարդալ։ Ուրեմն, սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Անցնում ենք երկրորդ համարին։ Երկիրը անձև ու պարապ էր եւ անդունդի վրա խավար կար եւ Աստծո հոգին ջուրերի վրա կշարժեր։
Հետարքիր համարներ են սրանք, Աստված սկզբից ստեղծեց եւ հանկարծ տեսնում ենք երկիրը պարապ անձև էր։ Ուրեմն երկինք Աստված սկիզբեն երկինքն ու երկիրը ստեղծեց եւ հանկարծ Աստծո խոսքը մեզ ուղղակի հայտնում է, որ երկիր պարապ ու անձև էր, ոչ թե երկինք, երկիր պարապ ու անձև էր ու անդունդի վրա խավար կար։ Ինչն էր պատճառը։ Ինչ պատահեց։ Ինչ տեղի ունեցավ, որ երկիրը պարապ ու անձև էր։ Ուրեմն ծննդոց առաջի գլուխ, առաջի համարը եւ երկրորդ համարի միջև եղբայրներ քույրեր միլիոնավոր տարիների բացվածք գոյություն ունի, որի մեջ մենք չենք իմանում, քանի 100 տարի, քանի 100 միլիոն տարի տևեց։ Աստված սկզբից երկինքն ու երկիրը ստեղծեց։ Հետո տեսնում ենք երկիր պարապ, ուրեմն մի բան տեղի ունեցավ եւ միլիոնավոր տարիներ այս երկիր մոլորակը մնաց պարապ, անբնակելի, անբուսական աշխարհով եւ առանց կենդանական աշխարհով։ Ես մի համար եմ ուզում կարդալ Եսայի մարգարեությունից, որտեղ մեզ որոշ բաներ հայտնի կլինեն։ Ուրեմն Եսայի մարգարեն է գրում մեզ հետևյալը. Քանզի այսպես կսե երկինքը ստեղծող Տերը։ Այն Աստվածը, որ երկինքը կազմեց, երկիրը ներողություն կազմեց, զանիկաշինեց եւ հաստատեց իր խոսքով, իր հրամանով։ Զանիկա պարապ տեղը չստեղծեց, հարց է առաջանում, բա ինչի համար։ Հապա բնակության համար կազմեց։ Տերը ես եմ ու ինձ մե ուրիշը չկա։ Աստված իր հրամանով երկինքն ու երկիրը ստեղծեց ի սկզբանե։ Եվ բնակության համար ստեղծեց։ Պարապ տեղը Աստված չստեղծեց, Աստված պարապ բաների հետևից չի գնում։ Այս համարը վերաբերվում է ուղղակի թե նախաադամյան շրջանին, որի մասին այս պահին մենք խոսում ենք, եւ թե մեր հիմիկվա աշխարհին, որ Աստված վերստին բնակեցրեց։ Երկիր զարդարված էր նախաադամյան շրջանում, բնակեցված էր։ Կար բնություն, կենդանական աշխարհ եւ բնակեցված էր էակներով, որի մասին մենք տեղեկություն շատ քիչ գիտենք, բայց Աստծո խոսքի հիման վրա մենք կբացահայտենք որոշ ճշմարտություններ, որը երևի կլինի մյուս հաղորդման ընթացքում։ Ուրեմն մենք այս հարցին պատասխան գտնելու համար պետք ունենք դիմելու եբրայերեն բնագրի թարգմանությանը։ Ուրեմն առաջի համարը մեզ ասում է. Սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Երկիրը անձև ու պարապ էր։ Եթե մենք դիմում ենք բնագրին, հնչում է հետևյալ ձևով. Երկիրը անձև ու պարապ դարձավ, այստեղ մի բառ կա գրված բնագրի մեջ, որը բարհա բառն է, բարհա, որը նշանակում է դարձավ։ Ուրեմն ինչպես տեսանք, ինչքան կարևոր էր այս մեկ բառը, որ ամբողջ նախադասության իմաստը փոխեց, մեջտեղ հանեց մի ամբողջ գաղտնիք։ Ինչպես տեսանք, ինչքան կարևոր է այս մեկ բառը, որի շնորհիվ այս մեկ բառը մեր առջև բացում է ամբողջ մի գաղտնիք։ Գաղտնիք, որ իր մեջ պարունակում է ամբողջ մի աշխարհ, նախաադամյան շրջանը, որը գոյություն ուներ։ Աստծո խոսքը կոչվում է նախաադամյան շրջան, որը կործանվել էր ջրհեղեղի պատճառով։ Ուրեմն այս հարցին պատասխան գտնելու համար մենք պետք ունենք կարդալու Երկրորդ Պետրոս 3-րդ գլխում։ Տեսնենք ինչ ասում մեր Պետրոս եղբայրը մեզի։ Երկրորդ Պետրոս 3-րդ գլուխ 5 համարից պիտի կաթան։ Քանզի անոնք, ովքեր են սրանք։ Սրանք այն մարդիկ են, որ միշտ կասեն ուր է անոր գալուստը, այսինքն Քրիստոսին։ Միշտ ասում է գալիս է, շուտով պիտի գա, բայց հələ չկա։ Այս մարդիկ
Այն բանը մորցեր են թե երկինք առաջվան է կար, ինչպես կարդացինք ծննդոց առաջի գլխում, երկինք ու երկիր սկզբից Աստված ստեղծեց, առաջվան է կար, ու երկիր, ոչ թե երկինք, այլ երկիր, ջուրերը և ջուրերով հաստատկեցել է Աստծո խոսքով, որով հին ապականած աշխարհը, սա Նոյի ժամանակվա ջրհեղեղը չի, սա նախաադամյան աշխարհն է, ապականած աշխարհը, հին աշխարհը, ջրհեղեղով կործանվեցավ, հիմա երկինք ու երկիր պահված են նույն խոսքով, այսինքն Աստծո խոսքով, կրակի համար, մինչև դատաստանի ու ամբարիշտ մարդկանց կորսյան օրը, ուրեմն, ինչպես 45-րդ գլխում Եսայի կարդացինք, Աստված ստեղծեց բնակության համար, բայց հանկարծ ավերվեց և կործանվեց այդ ամենը։ Եվ նորից մեջտեղ եկավ մի նոր աշխարհ, որ Աստված նորից բնակեցրեց Եդեմական պարտեզում, հազարամյայի վերջում պիտի կրակով այրվի թե երկինքը, թե երկիրը, որպեսզի մեղքը, սատանան, անհնազանդությունը այդ ամենը վերցնի մաքրի և կործանի այդ ամենը, մեջտեղ բերի նոր երկինք և նոր երկիր։ Ուրեմն, երկինք առաջվան է կար, ծննդոց առաջի գլուխ համարում են կարդում, Աստված սկզբից երկինքն ու երկիրը ստեղծեց։ Մի քանի համարներ կարդանք այս կապակցությամբ, որը գտնում ենք Սաղմոս 89-րդ գլխում, տեսնենք ինչ ասում Աստված մեզի։ Քու գտե երկինքը, քու գտե երկիրը, դուն հիմնեցիր աշխարհ ու անոր լիությունը։ Եսայի 44-24 համարը կարդանք։ 44-24-ը։ Կարդում ենք հետևյալը. Այսպես կսե Տերը, քու փրկիչդ, ու քեզ արգանդի մեջ ստեղծողը, ես եմ Տերը, որ բոլոր բաները ըրի, երկինքը միայն ես տարածեցի ու երկիր իմ ուժովս հաստատեցի։ Այս ամեն Աստծո խոսքով հաստատվեցավ, ինչ որ կարդացինք Եբրայեցիս 11-րդ գլուխ 3-րդ համարի մեջ։ Աստծո խոսքով հաստատվեցավ ամեն բաները։ Եվ ով է այս ամեն ինչի հեղինակը, որի պատասխանը գտնում ենք Հովանի առաջի գլխում, որտեղ շատ հիանալի ձևով գրված է. Սկիզբն էր բանը, Քրիստոսը, ու բանը Աստծո քով էր, բանը Աստված էր, անիկա էր Աստծո քովն էր։ Անիկա սկիզբն Աստծո քովն էր, ամեն բան անով եղավ։ Առանց անոր բան չեղավ, ինչ որ եղավ։ Կյանքը անով էր, կյանքը մարդոց լույսն էր, եւ լույսը խավարի մեջ կլուսավորեր, խավարը զանիկա չընդունեց։ Ահա այս համարները, որ կարդացինք Աստծո ստեղծագործության վրայով, Տերը, Փրկիչը, Ստեղծիչը, բոլորը վերաբերում է Քրիստոսին, այն Քրիստոսին, որը Հիսուս անվան տակ աշխարհ եկավ իմ եւ բոլորիս մեղքերի համար։ Ի սկզբանե պատրաստեց, ծրագրեց այս ծրագիրը իր փրկության համար, իր մարմինը կազմող ժողովրդի փրկության համար, որովհետև մենք մեղավոր էինք եւ մենք պետք ունեինք փրկելու։ Եվ ինքը որպես փրկիչ աշխարհ եկավ։ Ուրեմն Սաղմոս 102-րդ գլխում կարդում ենք հետևյալը. Սաղմոս 102 25-26 համարները պիտի կարդամ։ Սկիզբեն երկրին հիմերը դրեցիր, սկիզբեն երկրին հիմերը դրիր, ու երկինք քու ձեռքերիդ գործն է։ Աստված սկիզբեն երկինքն ու երկիրը ստեղծեց։ Անոնք պիտի կորցվեն, բայց դու պիտի կենաս, անոնց ամենքը լաթի պես պիտի մաշվեն, հանդերձի պես պիտի փոխես զանոնք ու պիտի փոխվեն։ Աստված սկզբից ստեղծեց, բայց հետո փոխվեց, այսինքն ավրվեց
որից հետո Աստված վերստին հաստատեց եւ նորից բնակեցրեց։ Այս համարը նորից վերաբերվում է առաջվա աշխարհին եւ թե վերաբերվում է ապագա մեր աշխարհին, որ կրակի համար պահված էր, ինչ որ քիչ առաջ ասեցինք, որ նորից Աստված կրակով պիտի ավրի եւ նոր երկինք ու նոր երկիր պիտի ստեղծի մարդկության համար։ Ուրեմն երկինք առաջվան է կար եւ հանգարց մեծ մի բան կատարվեց եւ գրված է երկիր պարապուանձև դարձավ։ Այս մի բառը փոխեց ամեն իմաստը այս նախադասության։ Երկիրը պարապուանձև դարձավ, ուրեմն մի բան պատահեց։ Ինչ պատահեց, որով հին ապականված աշխարհը ջրհեղեղով կործանվեցավ։ Հիմա երկինք ու երկիր պահված են կրակի համար, մինչև դատաստանի ամբարիշտ մարդկանց կորստյան օրը։ Երկիր ջուրերեն ու ջուրերով հաստատ կեցել է, Աստծո խոսքով, այսինքն ինչպես կարդացինք, Աստված ստեղծեց աշխարհը եւ երկրորդ համարը, եթե մենք կարդանք, հետեւյալն է գրած. Երկիրը պարապուանձև դարձավ ու անդունդի վրա խավար կար։ Հետևաբար ինչ էր լինում, Աստծո հոգին ջուրերու վրա կշարժեր։ Աստծո հոգին ջուրերու վրա կշարժեր։ Ինչի համար, քանի որ քիչ առաջ ասեցինք, Աստված մի մեծ ծրագիր ուներ ի հավիտենից պատրաստված։ Աստված իմանալով, որ հին ապականած աշխարհը պիտի կորսվեր մեղքի պատճառով անշուշտ, ինքը նոր մի բան մեջտեղ պիտի բերեր։ Հետևաբար, այդ մեջտեղ բերելու համար Աստված ջրերի վրա կշարժեր։ Ինչ էր անում Աստված։ Աստծո հոգին ջրերի վրա շարժելով մի նոր կյանք էր հաղորդում։ Այդ ջրերի մեջ մեռած վիճակից երկիր մոլորակը, որ հաստ շերտով պատված էր, նրան վերակենդանացնում էր, վերահաստատում էր, կյանքի էր կոչում, որպեսզի նրա վրա հաստատվի նոր բնություն, նոր երկինք, նոր երկիր, մարդկությունը վերականգնվի, հաստատվի, բնակեցվի եւ այլն։ Այսինքն ինչ էր անում Աստված։ Այդ մեռած վիճակից կյանքի էր կոչում։ Աստված սկսեց վերականգնել, վերահաստատել, նորոգել, վերակառուցել եւ ձևի բերել։ Դարձնել իր հին նախկին վիճակին, որպեսի նպաստավոր պայմաններ ստեղծվի այս ամենը վերականգնելու, թե բնության համար, թե կենդանական աշխարհի համար, թե մարդու բնակության համար։ Այսինքն դարձնել գործածելու հետագա ծրագրերի համար։ Եղբայրներ, քույրեր, այս ինչ որ մենք խոսեցինք, պիտի շարունակենք, բայց ես ընդամենը մի բան եմ ուզում ասեմ։ Ինչ որ մենք խոսեցինք, դա մեզ ուղղակի ցույց է տալի Աստծո հավիտենական սերը մեր նման մեղավոր մարդկանց համար։ Աստված ի հավիտենից կանխագետն Աստված է, եւ ինքը գիտեր, թե ինչ պիտի լինի։ Աստված գիտեր, որ Արուսյակը մեղք պիտի գործի եւ երկնքից պիտի վռնդվի։ Գիտեր։ Եթե մենք կարդանք Եսայի 14-րդ գլուխը կամ Եզեկիել 28-րդ գլուխը, ապա շատ հստակ պիտի տեսնենք, որ արդեն սատանա կոչվածի դատաստանը գրված է այնտեղ։ Աստված գիտեր, որ սատանան մինչև երկիր պիտի ձգվի երկնքից։ Իր գործարության տեղը պիտի լինի երկրորդ երկինք, այսինքն այս տիեզերքը, աստղային համակարգը եւ ներառյալ երկիր մոլորակը, որի համար էլ Աստված երբ որ ստեղծեց մեջտեղ բերեց, չասեց բարի էր, որտեվ ինքը գիտեր առաջվանից, որ սատանան այնտեղ իր զորքերով պիտի բնակվի եւ իր չար գործը պիտի սկսի երկիր մոլորակի վրա։ Եվ այդպես էլ եղավ։ Գիտեր, որ Ադամ պիտի մեղանչի եւ Աստծո փառքից պիտի պակսի։ Հետևաբար Աստված այս ամենը տեսնելով, առաջվանից չեղած բաները եղածի պես տեսնելով, կանչելով, ինքը մի մեծ ծրագիր կազմեց եւ բաժանեց դարաշրջաններին։ Այս ամենը մեզ ցույց է տալիս իր անհուն սերը մարդկության համար, որի համար էլ մեջտեղ եկավ Աստծո փրկարար շնորհքը, Հիսուս Քրիստոսը, հավիտենական դարերից առաջ մորթված գառնուկը, որ սահմանված էր առաջվանից։
Երբ ժամանակը լրացավ, Տեր Հիսուս Քրիստոս մարմնով եկավ, որպեսզի ծրագրի այդ մասը ինքը ամբողջացնի, իր մարմնով, իր մահով, իր արյունով, որպեսզի մեզ գնի այս չար աշխարհից, օրենքի դատապարտությունից, դժոխքից, ծծումբով այրված կրակի լճից։ Մեզի հույս բերեց, այդ երջանիկ հույսը, որի համար մենք կարդացինք, սպասենք այն երջանիկ հույսին, որ մի օր Տեր Հիսուս Քրիստոս երկնքից պիտի հայտնվի, եւ պիտի հայտնվի, պիտի չուշանա։ Ուրեմն Աստված իր սերը հայտնեց, եւ միայն չասեց, այլ ի գործ դրեց, իր ծրագիրը շարունակական օրենքի շրջանից փոխվեց շնորհքի շրջանը, որովհետև օրենքի շրջանը 1500 տարի տևելով օրենքով մեկը չարդարացավ, քանզի գրված է ոչ մեկը, որևէ մեկը օրենքի գործերով չի կարող արդարանալ, քանզի մենք շնորհքով փրկված ենք, հավատքի միջոցով փրկված ենք, ոչ թե գործեր են, որ մեկը չպարծենա, իսկ օրենքը մեզ պարտադրում է այս բաները պիտի անես, որպեսզի փրկվես, իսկ օրենքը այնքան ընդարձակ տրվեց, որ որևէ մեկը անկարելի էր, որ կարողանար օրենքի բոլոր պայմանները կատարել։ Հետևաբար Տեր Հիսուս աշխարհ եկավ, որը կազմում էր ծրագրի մի մասը, շնորհքի շրջանից առաջ Տեր Հիսուս Քրիստոս եկավ, խաչը բարձրացավ մեզ համար, որից հետո ինքը համբարձվեց եւ որպես իր փոխանորդը երկրի վրա Սուրբ Հոգին ղրկեց, որպեսզի այս ամենը ինչ որ Աստծո խոսքի միջոցով մեզ հայտնվում է, Սուրբ Հոգին մեզի կրթի, դասիրակի, սովորեցնի, բոլոր գաղտնիքները մեզի հայտնի։ Եվ այս բոլորը կլինի հավատքով, եւ առաջինները, ինչպես ասեցինք, Ենով, Աբել, Մովսես, Աբրահամ եւ այլն, բոլորը հավատքով ընդունեցին Աստծո բոլոր պատգամները, բոլորը ընդունեցին եւ հնազանդվեցին։ Եղբայրներ, քույրեր, ինչ եմ ուզում ասել։ Այս նախաադամյան շրջանը, որ տեղի ունեցավ, նորից մեղքի պատճառով կործանվեցավ, որի մասին մյուս անգամ պիտի խոսենք։ Աստծո գութը, Աստծո սերը ուղակի գործնականորեն երևաց, Հիսուս Քրիստոս հայտնվեց մեզ համար։ Նա է միակ ճանապարհը։ Հավատքով կիմանանք այս ամենը։ Առանց հավատքի մեկը ոչինչ կարող է չիմանալ։ Հետևաբար հավատքով ընդունեցին բոլոր առաջինները, հավատքի բոլոր առաջնորդները։ Մենք էլ իբրև հավատացյալ ժողովուրդ պետք է այս գիրքը, Աստծո շունչը, ամեն գրվածը հավատքով երեխայի պես ընդունենք։ Հետևաբար պետք է որ մենք կարդանք, Աստծո խոսքը մեզ կմեծացնի, Աստծո խոսքով կաճենք, կմեծնանք, որպեսզի երեխա չմնանք, որպեսզի կարողանանք այդ մեր մեջ եղած ուրախությունը ուրիշներին էլ փոխանցենք։ Աշխարհում այսօր գոյություն ունեն մարդիկ, որոնք նախասահմանված են Աստծո կանխագիտությամբ, Տիրոջը մարմնի մեկ մասը կազմելու եկեղեցու անդամ են նրանք, բայց դեռ աշխարհի մեջ են, որովհետև այս աշխարհը, ոնց որ ասեցինք, բոլոր զբաղմունքներով զբաղված նրանք դեռ չեն եկել Քրիստոսի։ Աստծո ժողովրդի ավետարանչությամբ, քարոզչությամբ այդ խոսքը պիտի հասցվի նրանց, որպեսզի նրանք էլ լսելով կարողանան ճշմարտությունը ճանաչել, Հիսուս Քրիստոսը ճանաչել, որով միայն կա փրկություն։ Գործ Առաքելոց թղթի մեջ գրված է. ուրիշ անուն չկա, թե տիեզերքի մեջ, թե երկրի վրա, որով կարող լինենք փրկվել։ Այդ անունն է Հիսուս Քրիստոսը, որ մեզ համար աշխարհ եկավ։ Ինքը Աստված լինելով թողեց երկնքի փառքը, մեր նման եղավ, մարդու կերպարանքով եկավ, իր մեջ մեղք չկար, բայց ամբողջ աշխարհի մեղքը իր վրա վերցրեց, խաչի վրա դատապարտեց, մահվան ենթարկեց, մեռավ երրորդ օրը փառքով հարություն առավ։ Ինչի համար։ Մեզ բոլորիս համար, մենք պետք է կրեինք դատապարտություն, այդ խաչը, մահը ինքը մեր փոխարեն արեց։ Հետևաբար
Մենք պետք ունենք Քրիստոսը ճանաչելու, ճշմարտությունը ճանաչելու։ Այս ամենը մենք ինչ որ խոսեցինք, Աստված այդ ծրագիրը կազմեց, մեզ հայտնեց իր խոսքի միջոցով, որպեսզի ծրագիրը իմանալով մենք իմանանք այս ամեն ճշմարտությունները։ Եղբայրներ, քույրեր, եթե մեկը Քրիստոսը չի ճանաչում, որն է ճշմարտությունը, հավիտենական կյանքը, բայց փնտրտուքի մեջ է։ Աստծո խոսքը ասում է. այսօր է փրկության օրը։ Քո առջև դրեցի կյանքը եւ մահը։ Կյանքը ընտրի, որպեսի ապրես։ Մահը ընտրես, հավիտենական կորուստ պիտի գնաս, սիրելի եղբայրս, քույրս, որտեղ փոփոխություն, բան, գոյություն չունի։ Մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ Մահվանից հետո ինչքան կուզենք աղոթենք, ինչ կուզենք կանենք, տեղերի փոփոխություն, գոյություն չունի։ Աստծո խոսքը հստակ ասում է, մարդու սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ Ինչ ես ուզում ընտրել, կյանքը, Տիրոջ ներկայության մեջ ապրել հավիտյանս հավիտենից, թե դժոխքի կրակների մեջ տանջվել նորից հավիտյանս հավիտենից։ Որոշումը քունն է, Աստված քեզ կամք է տվել, դու քո կամքով պիտի որոշես։ Ուր ես ուզում անցկացնես քո հավիտենությունը։ Եթե Աստծո խոսքը քո սրտիդ կպավ, քո մեջ Աստծո խոսքը մի բան արթնացրեց, որ ճանաչես քո ստեղծիչ Աստվածդ, ընդունիր Հիսուս Քրիստոսը իբրև Տեր եւ Փրկիչ, իբրև աշխարհի ստեղծիչը, որի համար էլ ինքը եկավ, քեզ, իմ նման, քո նման մարդկանց համար, մեղքի համար, մեղքը այս աշխարհից վերցնելու համար, մեր ադամական մեղքը դատապարտելու համար ինքը իր կյանքը դրեց։ Ընդունիր Հիսուս Քրիստոսը եւ պիտի փրկվես, սիրելի քույրս, եղբայրս։ Ես կարճ աղոթքով կդիմեմ բոլորիդ, եթե սրտիդ խոսած Աստծո խոսքը, կրկնիր այս խոսքերը իբրև աղոթք եւ հաստատ համոզվիր ու Աստված քո խոսքը, քո աղոթքը լսեց եւ պատասխանեց։ Երկնավոր Հայր, ես գիտեմ, որ մեղավոր եմ, քանզի մեղավոր ծնունդ ունեմ, ադամական մեղքով ծնված եմ եւ գրված եմ մեղքի վարձքը մահ եւ բոլորս մեռնում ենք։ Տեր, քանի որ մեղավոր ենք, ուրեմն փրկչի պետքություն ունենք։ Կաղաչեմ Հայր Քրիստոս Հիսուսով այցելություն անես մեզի, իր արյունով մաքրես սրբես եւ իշխանություն տաս Աստծո որդիներ կոչվելու։ Հայր, ուղակի խնդրում եմ, ողորմես մեզի, ներես մեր մեղքերը, մեր հանցանքները եւ վստահ ենք, համոզված ենք, որ դու լսեցիր այս աղոթքը եւ պատասխանեցիր։ Այս ամենը կխնդրենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով եւ իր արյան արժանիքով, որ թափվես մեր բոլորիս համար։ Սիրելի եղբայրս, քույրս, եթե այս աղոթքը արեցիր, հավատքով արեցիր, ոչ թե ասելու համար, հաստատ համոզված եղիր, որ Աստված քեզ ներեց քո մեղքդ, ադամական մեղքդ ներեց, որով էլ կունենաս հավիտենական կյանքի ժառանգորդ կդառնաս։ Տերը օրհնի բոլորիդ իր խոսքը, ամեն։ Եղբայրներ, քույրեր, այս նյութի շարունակությունը կլինի, եթե Տերը կամենա մյուս անգամ։ Հիմա մինչ մյուս հանդիպում, Տերը ձեզ հետ, ամեն։